Իմ անունը Ara Kirakosyan է, Red Top Marketing Kitchen եւ Unisite Bit Software Company հիմնադիրն եմ։ Մեր նպատակը Red Top Marketing Kitchen-ը գտնվում է Burbank, California եւ մեր գծագային company-ն Unisite գտնվում է Glendale, California։ Բացի գծացավ, պրոբլեմ լուծող, պատասխան տվող, պատասխանատու։ Եղավ 15 տարի, 2010-ից սկսեմ։ Երկու տարի անցավ մեր բիզնեսը, որ տեսանք, որ չեն կարող առաջեցալ, ու գնացի տնից 4 տարի քաշեց, 0-ից գծագիր սարքեցի։ Փողը չունենք, որ ուրիշին տան գծագիրը սարքի, ստիպված ես գծագիրը սարքեցի։ Այդ գծագիրները մեր բիզնեսի ամեն կետ հաշվի առնում։ Աշխատողները, որ ժամին պիտի գային, որ ժամին եկան, որ ժամին գնաց, իրենց աշխատավարձը ինչքան է, ումից ինչ զակասվի տանք, երբ օրդեր տվեցինք, երբ օրդերը հասավ, կասայից ինչ անց ամեն ինչ 10 անգամ շատացավ մեր եկամուտը։